Այապրեք, որ միացել եք հրաժարականին։ Պեսեք ժողովուրդ, ոստիկաններն էլ են միացել Նիկոլի հրաժարականին։ Գոնե սենց անենք, որ մար դառնան իրանք էլ միանան ժողովրդին։ Բարև ձեզ։ Բա տեսնում եք ժողովուրդ, տեսեք ոստիկաններն էլ են միացել Նիկոլի հրաժարականին։ Սենց հա հանգիստ քայլում են։ Նիկոլ Դավաճան։ Նիկոլ Դավաճան։ Նիկոլ Դավաճան։ Նիկոլ Դավաճան։ Նիկոլ Դավաճան։ Ժողովուրդ, ինչքան ոստիկաններ են մեզ միացել, հլը նայեք, բոլորը Նիկոլի հրաժարականն են պահանջում, կեց է մեր ոստիկանները, հլը տեսեք, կեց է մեր ոստիկանները, բրավո, բոլոր ոստիկանները միացել են Նիկոլի հրաժարականին, նայեք, ենք էլի գցում մեր ոստիկաններին։ Ինչ է, վայ, աստղ, սպասեք ժողովրդ ջան, հեսա էլի լայվ եմ մտնում։